Բարև ձեզ, ես Յաննե Մանթաշևան եմ, ես հետազոտող եմ և ծնող։ Այսօր ուզում եմ խոսել դպրոցում բուլինգի մասին։ Բուլինգի հինգ տեսակ կա։ Ֆիզիկական, հոգեբանական, կիբեր և վերբալ, ոչ վերբալ և սեռական։ Ուսուցիչները նաեւ իրենք հիմնականում սիրում են աշակերտներին պիտակավորել, մանավան եթե ասենք ուսուցիչը չի սիրում որոշ երեխաներին, աշակերտներին, անվանում են իրենց դեպիլ, վերջերս լսել եմ շատ հոյակաբար, չպետքական երեխա ես, դու քեզանից մարդ դուրս չի գա, նույնիսկ կարող է անցել նաեւ ֆիզիկականին, դա հոգեբանական բռնություն է։ Երեխաների կողմից նույնպես այդ հոգեբանական բռնությունը կարող է կիրառվել զուտ նրա համար, որ ֆիզիկապես ինքը տարբերվող երեխա է, օրինակ ազերը, մազերը կարճ են, կամ տղայի մազերը մանավանդ եթե երկար են կամ խուճուճ են, հա, չգիտեմ, աղջիկը կարող է ստանդարտներին չհամապատասխանել, մի փոքր ավելի թմբելիկ լինել, կամ կոլոտ լինել, կամ շատ բոյով լինել, և սկսում են այդ նմանատիպ երեխաներին պիտակավորել։ Օրինակ նկատած կլինեք, եթե աղջիկը ունի իր ոճը կամ չգիտեմ իր տեսակն է ինքը ու մազերը կարճ է, ինքը ժողովրդի ասած կանացի չի հագնվում, իրեն սկսում են թիրախավորել, հա, որ դու տղա ես, քո մեջ աղջիկական բաներ չկա, ու սկսում են նաև ձեռառնել, այ դու լեսբի ես, քեզ մենակ աղջիկներն դուր գալիս, ու սկսում են շատ զզվելի քննարկումներ են գնում։ Ֆիզիկական բռնությունը նույնպես կիրառվում են ուսուցիչների, բայց այստեղ ավելի շատ իրանք դրախավորվում են հենց համադասարանցիների կողմից։ Ֆիզիկական բռնությունը ուսուցիչների կողմից, դուք էլ երևի կհիշեք ձեր մանկությունից, հա, դա քանոնով մատներին խփելն է, շատ հաճախ ականջից քաշելը, միջև առ այսօր դա կա։ Օրինակ, մենք գիտենք, որ Facebook-ում հիմնականում աշակերտները գրանցված են լինում, միգուցե ֆեյք, միգուցե ոչ ֆեյք, և իրենք բոլոր ընկերներ են, ամբողջ դասարանը, համադասարանցիները, կողքից համադասարանցիները, այսինքն իրենք ունեն որոշակի միջավայր, և միայն կոմենտների միջոցով, անձնական նամակներով մարդուն կարող են հասցնել շատ ծանր հոգեբանական վիճակներին, այսինքն հանրային ձևով մարդը որոշում է, որ ինքը կարող է վիրավորել, նաև սեռական հայհոյանքներ էլ գրել կոմենտի միջոցով։ Երեխաները այդքան էլ պաշտպանված չեն այդ կիբերատականներից, դա կարող լինել համացանցում համադասարանցիների կողմից, բայց նաև կարող է լինել նաև մեծահասակների կողմից։ Կիբերատականների երեխաներին պաշտպանելու համար ես նույնիսկ առաջարկում եմ, որ դպրոցում ամեն տնօրենները կանչեն մասնագետներին, ովքեր թեթևակի դասընթացներ կանցկացնեն թե ուսուցիչների և թե ծնողների հետ, իրենք կկարողանան սովորացնել, թե ինչպես կարելի է պաշտպանել երեխային, և երեխան էլ պետք է իմանա, թե իրեն ոնց պաշտպանի։ Սեռական բուլինգը դա գրեթե ամենուրեք է, և հիմնականում դա մենք ակնհայտ տեսնում ենք պուբերտատ շրջանում, երբ տղաները, հա, աղջիկները ավելի շուտ են հասունանում, մենք գիտենք, քան տղաները, և տղաների հասունացման ընթացքում իրենք սկսում են էլի սեռական հայհոյանքներ արտահայտել, ժողովրդի ասած ձեռք գցել, հա, և դա բավականին ուժեղ ազդեցություն է գործում նաև աղջիկների վրա, իրանք սկսում են իրանց այդ ֆիզիկական այդ կառուցվածքի վրա կասկածել, կոմպլեքսավորվել, նեղվել, թերություններ են իրանց մեջ սկսում գտնել։ Ես շատ հաճախ լսել եմ, օրինակ Բաքում երեխաների սպասելիս, ես լսել եմ, որ երեխաների ծնողները նույնպես համոզված են, որ տղաները պետք է իրար խփեն, տպեն, իրար վիրավորեն, և դրա միջով իրանք դառնալու են ապագայում տղամարդ, եթե իրանք իրար չտպեն, բռնություն իրար հանդեպ չկիրառեն, իրանք չեն դառնալու տղամարդ։
իսկ աղջիկների պահով իրանք հակառակն է։ Դու պետք է լինես համեստ, դու տանտընտեսուհի պետք է լինես, դու պետք է համեստ լինես, չխառնվես ոչ մի բաների, ամեն ինչը կուլ տաս չպատասխանես, որովհետև դու պետք է լինես հնազանդ։ Եվ եկեք գոնե ծնողներով փորձենք այդ բոլոր թեմաները քննարկել իրար մեջ, եւ թե դպրոցի տնորենի հետ, թե ուսուցիչների հետ, որ գոնե մենք կարողանանք այս սերունդը հանենք այդ բռնությունը, փորձենք փոխել այդ մշակույթը։ Շնորհակալություն տեսանյութը դիտելու համար, հավելյալ տեղեկության համար կարող եք դիտել StoreF-ը։